Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանի Մեդիա Լաբ ուսումնաարտադրական լաբորատորիան ժամանակակից միասնական կրթական տարածք է։ Այստեղ ստեղծում ենք առցանց և անցանց որակյալ կրթական բովանդակություն։ Լաբորատորիայի գաղափարն ու փորձը մենք բերել ենք Ֆինլանդիայում, Գերմանիայում և Լատվիայում անցկացրած վերապատրաստումներից և հանդիպումներից, Erasmus+ առցանց կրթության որակի բարելավում Մոլդովայի և Հայաստանի բուհերում մեդիա ծրագրով։ Մենք սկսել ենք թողարկել արդի պահանջարկ ունեցող միկրովորակավորման առցանց դասընթացներ, որոնք հասանելի են ոչ միայն մեր ուսանողների և աշխատակիցների, այլև բոլոր հետաքրքրվողների համար։ Թվային մեդիա միկրովորակավորման դասընթացը գործնական և տեսական հմտություններ է տալիս հետևյալ ուղղություններով. ժամանակակից պատումը մեդիայում, լուսանկարչություն, բովանդակության ստեղծման թվային գործիքներ, վիդեոպատում։ Թվային մեդիա դասընթացը նախատեսված է հասարակայնության հետ կապերի, սոցցանցերի կառավարման SMM մասնագետների, մուլտիմեդիա բովանդակություն ստեղծողների համար։ Մասնակիցները կարողանում են օգտվել դասընթացի նյութերից, դիտել վիդեո դասախոսություններ, կարդալ անհրաժեշտ գրականություն, կատարել առաջադրանքներ, իսկ դասընթացը հաջողությամբ ավարտողները ստանում են վկայական։ Մեդիա լաբորատորիան ապացուցում է, որ հնարավորությունների առցանց աշխարհում բոլորը կարող են ձեռք բերել գիտելիքներ ու հմտություններ անկախ տարածությունից և ժամանակից։ Այստեղ է ստեղծվում դասընթացի բովանդակությունը և այստեղից են թողարկվում նաև այլ դասընթացներ։ Մեդիա Լաբը հնարավորություն է տալիս մեր ուսանողներին ձեռք բերել ժամանակակից հմտություններ ուսուցման ընթացքում, ստեղծելու, հրապարակելու և տարածելու սեփական նյութերն ու մեդիա նախագծերը։ Կրթությունը պետք է լինի փոփոխվող և ստեղծարար։ Մենք հավատում ենք, որ այն պետք է նաև հասանելի լինի։